Հաջորդ հարցը։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, այսօր կառավարությունը ընդունեց արտահանման շուկաների դիվերսիֆիկացիայի երկրորդ աջակցության ծրագիրը։ Ինձ հետաքրքիր է, այս պահի դրությամբ մենք ինվենտարիզացիա ունենք, հաշվարկներ արել ենք, ինչ գումարի ապրանք է այս պահին ընկել արդեն սահմանափակումների տակ Ռուսաստանի արտահանման մասով։ Եւ այստեղ այս ամբիոնից պարոն Պապոյանը, խոսելով ծաղկի սահմանափակումների մասին Ռուսաստան արտահանման, ասաց, որ Ռոսսելխոзнադզորը ինսպեկցիա անում որոշ ձեռնարկություններում։ Ունենք արդեն արդյունքները այդ մասով, հա, ինչ է արվել, եւ ընդհանրապես կառավարությունը այդ սահմանափակումների վերացման մասով ինչ է արել, ինչ աշխատանքներ, միգուցե արդեն ունենք որոշակի արդյունքներ։ Շնորհակալություն։ Մենք գիտենք, որ ունենք անսահմանափակ շուկա եւ մեզ պետք է էականորեն ավելացնել արտադրության ծավալները, որ մեզ հասանելի շուկաներում կարողանանք մեր ապրանքները իրացնել։ Մնացած աշխատանքային հարցերն ընթացս կքննարկվեն։ Մենք ունենք ապրանքային դեֆիցիտ արտահանումը ապահովելու համար։ Շատ մեծ դեֆիցիտ ունենք, շատ մեծ դեֆիցիտ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։